Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյանտապանն է, Նոյանտապանի 5-րդ խոսափող հաղորդաշարը, որն, ինչպես գիտեք, հիմնականում կառուցվում է ձեր հեռախոսազանգերի հիման վրա։ Մենք փորձում ենք հասկանալ մեր աուդիտորիայի կարծիքը այս կամ այն կարևոր հարցերի շուրջը և այսօրվա մեր խոսակցության թեման լինելու է Արցախը։ Ես փորձեմ ձևակերպել այն հիմնական հարցը, որին ուզում եմ նվիրել այսօրվա հաղորդումը։ Բավարար եք համարում արդյոք հայ ազգի և Հայաստանի պետության ղեկավարության ջանքերը Արցախի իրավիճակը շտկելու համար։ Հարցը երկու, այսպես կարծես թե իրարից հետ ոչ այդքան կապված խնդիր ունի, որովհետև մենք ազգովի տեսնում ենք ինչ է կատարվում Արցախում, մենք տեսնում ենք, որ մարդիկ ենտեղ մոտ 120 000 հոգի կտրված լինելով Հայաստանից միակ կապող ճանապարհը փակ է, ընդեղ սով է, ընդեղ մարդիկ ուրեմն ընկճված են, ընդեղ մարդիկ փորձում են պայքարել իրենց հրավորությունների համար և այս փակ պաշարումը պետք է բոլոր հնարավոր ճանապարհներով բացվի։ Եվ ահա հարց է առաջանում, արդյոք մենք, ես, դուք, իրենց տներում նայող, այս հաղորդումը նայող մեր հեռուստադիտողները, համարում են, որ իրենք բավարար ճանք են գործադրել, որպեսզի այս իրավիճակը շտկի, և մեր ժողովրդի մի հատվածը, որը գտնվում է պատանդ, այս հատվածի փրկության համար կամ այս հատվածուի մոտ իրավիճակը շտկելու համար ինքը բավարար գործ է արել, այո թե ոչ։ Բացատրեմ, ինչու այս օրինակ տարօրինակ ես կասեի մոտեցում։ Տեսեք, ինձ թվում է մեր ազգի հետ ինչ-որ բան է կատարվում։ Ամիսներ առաջ, ուրեմն, դոկտոր Փիլոսյանը մեր եթերից հայտնեց, որ ինքը սկսել է ստորագրել ավակ, որպեսի դիմի Բայդենին Վիլսոնյան վճիրը իրականացնելու համար։ Գոնե դիմի, գոնե թող Ամերիկայի Միացյալ Նահանգները բերեն որոշակի պատճառներ, թե ինչ են դա ուշացնում կամ չեն անում, կամ անում են, որովհետև երբ որ դեսպաններից մեկին Հայաստանում հարց ուղղվեց այսպես ուղղակի, թե լավ, իսկ չէ՞ որ Վիլսոնյան Հայաստանը ձեզ մոտ օրենք է, ինչու չեք այդ տեսանկյունից նայում հարցին, եղավ շատ այսպես հստակ և մեզ համար ամոթալի պատասխան։ Ասում եմ, որպեսի մենք այդպես նայենք, դուք գոնե դրա մասին պետք է ասեք։ Եվ իրոք Հայաստանի, ամբողջ անկախ Հայաստանի պատմության ընթացքում ես նկատի ունեմ 91 թվականից մինչև մեր օրերը, Հայաստանի և ոչ մի ղեկավար ակնհայտ անգամ չի արել Հայաստանի իրավունքների մասին։ Եվ մենք նստած ուզում ենք, որպեսի ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգները ինքնուրույն գնա այդ ճանապարհով և ուրեմն ասի, որ գիտեք, պարոնակ, սպասեք, Արցախը չի կարող լինել ադրբեջանակի կազմ, որովհետև մենք արդեն ճանաչել ենք Արցախը Հայաստանի կազմում։ Երկրորդ, եղել է ազգերի լիգայի ուրեմն
այդ հանձնաժողովի զեկույցը, որը գնացել է եւ ուրեմն ըստ ազգային պատկանելությամբ արդեն սահմանազատել է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը։ Հարցը առաջանում, իսկ ինչու Հայաստանի ղեկավարությունից եւ ոչ մեկը չի պատասխանում այս տերմինոլոգիան չի օգտագործում։ Վերջերս մի անգամ Նիկոլ Փաշինյանին այդպեսի ուղիղ հարց եղավ, երբ նա գտնվում էր Չեխիայում։ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ գիտե, կան այնպիսի մի բաներ, որոնք որ ես չեմ կարող այդ արգումենտները բերել, որովհետև կստացի, որ ես Թշնամու անունից եմ խոսում։ Այսինքն կան ինչ-որ կոնտր արգումենտներ, որոնք որ ուրեմն մեզ թույլ չեն տալիս այդ խոսույթը օգտագործել մեր արտաքին քաղաքականության մեջ։ Դրանց հետո ես սկսեցի հետաքրքրվել բոլոր մասնագետներից, Հայաստանի ուրեմն տարբեր միջազգային իրավաբաններից, արտերկրի միջազգային իրավաբաններից, թե արդյոք իրեն գիրեն որևէ պատճառ, որևէ կոնտրարգումենտ, որը ստիպում է Հայաստանի իշխանություններին դողալ եւ ոչ մի ձեւով դա չի հաշտակել։ Որևէ մեկը որևէ արգումենտ չնշեց։ Վերադառնամ Փիլոսյանի ուրեմն այդ ստորագրի հավաքին։ Շատ պարզ, հստակ ստորագրի հավաք էր, ամերիկյան քաղաքացիության ունեցող հայերը դիմում են Ամերիկայի նախագահին, ասելով, որ դուք ունեք օրենք, դուք ունեք ուրեմն Վիլսոնի իրավարար վճիր, դուք ունեք մի փաստաթուղթ, որը օրենք է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, հաստատված է Ամերիկայի Միացյալ Նահանգների մեծ կնիքով, դա բոլորին հայտնի է, եւ ինչու Ամերիկայի Միացյալ Նահանգների ադմինիստրացիան, որը ճանաչել է սենատի եւ կոնգրեսի մակարդակով հայոց ցեղասպանությունը Օսմանյան Թուրքիայի ժամանակ, նախագահ Բայդենը արտասանել է վերջապես այդ ցեղասպանություն բառը եւ երկու անգամ է արդեն արտասանել, ինչու Ամերիկայի Միացյալ Նահանգները աչք են փակում իրենց օրենքի մասին եւ իրենց տարբեր պաշտոնյաներ, տարբեր ինչ-որ խոսույթներ են օգտագործում, որ Արցախը պետք է ինտեգրվի Ադրբեջանին, լինի Ադրբեջանի մասում, պաշտպանված իրավունքներով եւ այլն։ Եվ սելի բարեկամներ, մեր ազգի ձեր կարծիքով քանի հոգի է միացել այդ ստորագրի հավաքին։ Իհարկե, բնական է, որ ցանկալի կլինի, որ այդ ստորագրի հավաքին միանան Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող հայերը, Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիները, որովհետև մի քիչ անհասկանալի է, թե ինչի Հայաստանի քաղաքացին պիտի դիմի Ամերիկայի Միացյալ Նահանգներին, չնայած կարող է դիմել, ինչևէ։ Եվ այս ամբողջ ընթացքում, չնայած մենք անընդհատ դրա մասին խոսել ենք, անընդհատ մեր YouTube-յան էջում մենք նշում ենք, հորդորում ենք, որ միացեք այդ ստորագրի հավաքին, այս ամիսների ընթացքում ուրեմն ստորագրի հավաքին մասնակցել է մոտավորապես շուրջ 3000 մարդ, ես ավելացրած եմ ասում, 3000-ից քիչ, համայն դպս 3 չի առաջորդվա տվյալներով, այսինքն 3000 հոգի ընդամենը հասկանում են, որ իրենք քաղաքացիական պարտք ունեն, ազգային պարտք ունեն, ընդ որում մի պարտք, որը ընդհանրապես իրենց գրպանից ոչ մի կոպեկ չի տանում, ընդամենը պետք է մտնեն մի հատ կայքի մեջ եւ ստորագրեն այդ ստորագրություն թողեն, կամ ասեն սեղմեն կոճակ, որ մենք համաձայն ենք այս ամբողջի հետ, որպեսզի պարոն Փիլոսյանը, մյուսը կարողանան ավելի այսպես վստահ խոսել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Բոլորովին լավ չէ իրավիճակը նաև մյուս ստորագրակներում, ես չգիտեմ հիմա այս հայակվեն, որը փորձում է քրեականացնել Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելը, ինչպիսի հաջողություն կունենա, տա աստված, որ հաջողություն ունենա, նրանք իրոք թափով են սկսել, կա էլեկտրոնային կայք, կա ուրեմն ստորագրություն հավաքող երիտասարդներ, որոնք գտնում են բոլոր թաղապետարաններում, այդ կետերի թիվը շատ մեծ է,
Ես մոտաբակայում կաշխատեմ նրանց ներկայացուցիչներից որևէ մեկին հրավիրել մեզ տաղավար, որպեսզի առաջին ձեռքից իմանանք իրավիճակը և ինչպիսին են։ Բայց եղել են բազում այլ ստորագրահավաքներ և մեր ուրեմն ժողովուրդը ցույց է տալիս ապշեցուցիչ պասիվություն։ Ինչու՞։ Այ վարդավորի օրը, եթե տեսակ ինչպես նշեցին ուրեմն Երևանում, այսպես Սպանով եւ այլն, ես դեմ չեմ, քավլեցի, նշեք այդ օրը։ Բայց միևնույն ժամանակ ուղեղի մի հատվածում դուք պիտի հիշեք, որ ձեր եղբայրները, քույրերը, հայրերը, մայրերը, երեխաները գտնվում են սոված ընդամենը մեզնից 300-400 կիլոմետրի վրա, շրջափակված վիճակում, ոչ կարող են դուրս գալ, ոչ կարող են ներս գալ, ոչ ուտելիք կարելի է տանել։ Լավ, բոլորս չի որ գիտենք այս մասին։ Ես ինչ որ նոր բան եմ ասում ձեզ։ Բոլորս գիտենք, չէ՞, որ վիճակը ինչպիսինն է եւ ո՞րն է մեր գործողությունը։ Ես փորձում եմ այսպես հնարավոր պատասխանը դեմենք ինչ կարող ենք անել։ Դե մենք երբ որ փող պետք է հավաքում ենք, բայց դուք ենքան եք խաբել, որ չենք ուզում հավաքել։ Հետո փող հավաքելով այս հարցը ինչպես եք լուծելու։ Այդ ձեր հավաքած փողով այդ ուտելիքը, որ հավաքվում է, չենք կարողանում ուղարկել Արցախ։ Ռազմական ուժով ճեղքել այդ միջանցք կոչվածը, որը որ իմիջիալոց եւս ֆիկցիա է։ Արցախի սահմանը Հայաստանի սահմանից գրեթե չի հեռու չի։ Մաքսիմում 5 կիլոմետր։ Հայաստանի իշխանությունները պիտի ղեկավարեն նման ռազմական օպերացիա, ոչ, նրանք խաղաղության օրակարգի մեջ են։ Նրանք կբանակցեն Ադրբեջանի հետ, որը որ ամեն օր պատերազմում է մեզ հետ։ Նրանց մոտ պատերազմ Ալիևի մոտ չի ավարտվել, ինքը շարունակում է իր նույն ագրեսիվությունը, իսկ մեզ մոտ, խաղաղություն է, ամեն ինչ լավ է, մենք վարտավոր կանենք, մենք կգրանք մշակութային փառատոններ կանենք, ամեն ինչ լավ է, կարծես թե, ինչ ա եղել, որ հիմա 120,000 ավել 120,000 պակաս։ Ժողովուրդ, որտեղից էս անտարբերությունը, ինչ է կանում դուք, մի հատ մտածեք, խնդրեմ։ Ես չհրաշայեցի երևի նախաբանի իմ իրավունքը, տեսնում եմ, որ արդեն հեռախոսազանգեր կան, փորձեմ պատասխանել նրանցից առաջին։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, լսում եմ ձեզ։ Սենի հեռուստադիտողներ, ես սկսել եմ ընդունել հեռախոսազանգերը, ուշադիր եղեք։ Լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, պան Արտյունյան, ողջունում եմ ձեզ, դու շատ լավ մարդ եք, իսկական հայ եք, դուք այդ բան խոսքերը խոսում եք, լսող պիտի լինի, չկա, ամենս մարդիկ ժողովուրդը վազում են բրենդի հետևից, շոր ու կոշիկ ու կուլբա ու մեքենա ու Մերսեդես, և ոչ մեկը չի մտածում այդ դժբախտ արցախցիների համար, որ քաղցած մնացել են ընդեղ, ոչ մի ուժ, մեր բանակը պիտի ոտի կանգնի, պատերազմը պիտի ոտի կանգնի, մեր բանանի, 50,000 հայ ես կոմից, 50,000 հայ Արցախի կոմից, ոտով ճանապարհ ընկնեն, հանդիպեն իրար, ոչ մի ժամանակ Ադրբեջան չի կարող սրանց սպանի։ Ես ես խոսք եմ տալիս, և ամեն խաղաղությունը պիտի ուժեղ բանակ ունենաս, բանանս խաղաղությունը պայպանես։ Այսանք սխալ գործիքները, որ պարոն Փաշինյանը անում է, կարող է ուզում խաղաղություն լինի, խաղաղությունը առանց բանակի չի կարող լինել։ Ես ինքս զինվորական սպան եմ էլ, իմանում եմ դրությունը ինչա, միակ պարտիզանական կռիվը կարող է այս Ադրբեջանի ոտից գցի, պիտի 50,000 հայ բաժանվեն 10 հոգի կոմից, որ նրանց ռազմական կրակը բաժանեն 1,000-1,500, որ չկարողանա դիմավորել։
ժողովուրդը, եւ ժողովուրդը պիտի հարցակվի, եւ Ադրբեջանը, որ նավթամուղ ու գազամուղ ունի նավթի հորերի վրա նստածա, պիտի մեջտեղից հետա, ծերի խոսք եմ տալիս, միակ հիշեք այդ երկու որ երեխերքը 3-4 տարեկան, ինձ եւ սովից մահացան եւ իր մայրը գնացել էր Կերակուր վերելու համար, եւ դրանից հետո պիտի հիմա ամեն ժողովուրդը դրան նկարների ու շապիկների վրա ելնի, հեղափոխ բանի իրանց տելեֆոնների վրա նկարներ ու արկեն աշխարհում, ցույց տան աշխարհում, որ ինչ պատահավ այս դժբախտ ժողովրդին։ Շնորհակալ եմ, thank you։ Այսինքն դուք բավարար չեք համարում եւ ազգի գործողությունները եւ պետության։ Թե համարում եք։ Հերուստատո չպատասխանեց իմ հարցին, բայց իր ելույթից ակնհայտ էր։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, ես լսում եմ ձեզ։ Խնդրում եմ իջեցրեք հերուստացույցի ձայնը եւ հեռախոսով խոսեք մեզ հետ։ Այո, լսում եմ, խնդրում եմ իջեցրեք հերուստացույցի ձայնը ձեզ։ Հա։ Մենք լսում ենք ձեզ։ Այո, լսում ենք։ Օքեյ, բարև ձեզ, կներեք։ Ես մի հարց ունեմ։ Ինչ ուղղակի հետաքրքրում է, թե Արցախի ժողովուրդը, որ հավաքվել է, դա շատ լավ է, որ պայքարում են իրենց իրավունքների համար, բայց ինչի են դնում Եվրամիության եւ ՄԱԿ-ի դիմաց բողոքներ, անոնք փոխանակնար Ռուսաստանի խաղապահների մոտ անեն այդ բողոքը, որտեղ հենց Ռուսաստանն է փակել Լաչինի միջանցքը։ Ուղղակի ես չեմ հասկանում, մինչև մա ժողովուրդը լրիվ ուրիշ բան էր խոսում, բայց հենց միացան այդ Արցախի կառավարության մարդիկ, սկսած այդ ազգային ժողովի նախագահից, որ կանգնեց ասել, որ պետք չէ որ Եվրամիության այդ բանակցի Փաշինյանը, դե թող գնա ռուսները բանակցեն, ռուսները ինք են բանակցել, որ Արցախ Սիրելի հերուստադիտող տիկին, մի վարքան լսեք ինձ։ Ես հարցնում եմ, դուք բավարար համարում եք իմ, ձեր, մեր ազգի ակտիվությունը այդ ուղությամբ, եւ մեկ առաջի հարց, եւ երկրորդ հարց, բավարար համարում եք Հայաստանի Հանրապետության պետության գործողությունները այդ ուղությամբ, այո թե ոչ։ Այո։ Բավարար եք համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եւ խոսքը հենց սրա մասին է, որ դուք համարում եք, որ մենք ամեն ինչ արել ենք, ինչ որ մեզնից պետք է, մեզնից հասնում է, մենք կարող ենք։ Մնացածը թող անի Արցախի ժողովուրդը, թող գնա ռուսական սահմանապահների հետ կամ խաղապահների առաջ ցույց անի, ինչու է գնացել հանկարծ Եվրոմեության։ Թե այդ Եվրոմիությունը չի ասում, որ դուք պետք է Ադրբեջանի կազմում մնաք։ Ռուսներն են ասում դա։ Գոնե այդ հարցում հետևում եք լրախոսին, սիրելի բարեկամներ։ Մենք փաստորեն ունենք երկու տարբերակ։ Ռուսները եւ թուրքերը փակել են ճանապարհը։ Եվ ստիպում են, որպեսզի արցախները, արցախցիները կոտրվեն, ապրեն Ադրբեջանի կազմում։ Մի հատ մտածեք այդ մասին։ Այնտեղ հիմա 30 տարեկաններն են այդ ցույցերը կազմակերպել։ Այսինքն մարդիկ, ովքեր ընդհանրապես երբևէ ադրբեջանցի չեն տեսել, իրենք իրենց պետությունն են ունեցել, իրենք քաղաքացի են Արցախի եւ Հայաստանի։ Մեր абսուրդները, մեր արածես գործերը, որոնք մեր ղեկավարներն են արել, նախ միացրել են Արցախ Հայաստանին, հետո ասել են, չէ, եկեք անկախություն խաղանք, հետո հայկական ազդագրեր են տվել բոլոր արցախցիներին, որպես Հայաստանի քաղաքացի նրանք ամբողջ աշխարհում կարողացել են ճանապարհորդել, երկրից երկիր գնալ, տեսնել։ Եվ այս ամբողջից հետո հիմա Հայաստանի կառավարությունը կանգնել է եւ ասում է, մենք ինչ գործ ունենք Արցախի հետ, Արցախը դա Ադրբեջան է։ Եվ այս իրավիճակի մեջ հիմա դուք զանգահարել եք եւ ասում եք, որ մեր գործողությունները բավարար է։ Քանիցի իրավունք ունեք ունենալ ձեր կարծիքը, ունեցեք ձեր կարծիքը, բայց ձեր կարծիքը կործանարար է լինելու մեր բոլորի համար։
Հաջորդ հեռախոսազանգն եմ ուզում ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Արա, լսում եմ ձեզ։ Կարող եմ Այո, համեցեք։ Ուրեմն ես գիտեք ինչ կա, ես խնդրում եմ մատ ինձ մեկնաբանություն տվեք մի հարցի շուրջը, որ եթե ձեր հերոստատուի ձայնը մեզ բոլորիս խանգարում է, ամբողջ հերոստատողներին իջեցրեք խնդրեմ։ Իջացեցի հիմա ես։ Այո։ Ինձ ամենակարևոր հարցը, որ ես ուզում եմ դրա շուրջը խոսել, գիտեք ինչ կա, արդեն էլ չի օրինակ մնացել, որ օրինակով ասել, մնում է մի հատ ամենահասարակ օրինակով ասել, էլի։ Եթե մեր թիմը ֆուտբոլային գնում է պարտվում է դրսերում, գնում է վատ է խաղում, հայրենասիրության պակաս է զգացվում, քոչի վատ աշխատանքի պակաս է զգացվում, կամ էլ չի զգացվում, մենք մի բան ենք իմանում, որ մեր քոչը փոխվեց թիմի, որպեսզի մեր Հայաստանի թիմը ավելի ուժեղանա, ավելի հզորանա, և ավելի հզոր մարդ են բերում դնում։ Հիմա իմ օրինակը շատ պրիմիտիվ օրինակ է, բայց կապ ունի այդ իմ ասած մտքի հետ։ Մենք, լավ, այս 18 թվականից մինչև հիմա, Փաշինյանը որ եկել է, ասենք, փոփոխություններ է եղել, պետք է լիներ, ժամանակակից բան է, որ չի թողի, որ չլինի։ Հիմա բայց այսօրվա դրությամբ առամարված նաև մարդ է ինքը, չէ պետական, որպես պետություն ներկայացնող եվրոպական, ամերիկյան երկրներ, ամերիկայում, թե մյուս տեղերը, մեզ այդ ձևի խղճուկ, մարդ այսօր շատ վնաս է։ Մենք խոսում ենք մեր ազատագրենած մեր ժողովրդի մի մասին, բայց մենք դեմ ենք տալի մի մարդու, որ դրան ծեր առնում Ալիևը, որ մենք Ալիևի մասին անեկդոտներ ենք պատմում սովետական ժամանակաշրջանում։ Հիմա ես ժամանակը չի, որ մենք ազգովի մյա սկզբնավորենք մեզի, մյա կանգնենք, վերջնակի գրենք, խնդրենք իրան գնա երկրից, քեզ բարի ճանապարհ եղբայր, մենք ոչ քեզ ենք ուզում, ոչ ուզում ենք Ռոբերտ Քոչարյանին, ոչ Սերժ Սարգսյանին, ոչ էլ Ղարաբաղի այ մի քանի հատ թափ թփուկներ կա այդ անունները։ Ես հիշեցնում եմ ձեր մեր հեռուստաեթերի կանոնը, որ մենք չպետք է որակավորենք, դուք արդեն ձեր խոսքում մի քանի որակավորում տվեցիք։ Ես ասեմ, այն ինչ որ կա, ու խնդրում եմ, այ այդ ինչ որ կան, լավ, հասկացա, շնորհակալություն։ Շնորհակալություն, եթե դուք չեք ընկալում այն ինչ որ ես ասում եմ, որ կանոն խախտելով չի կարելի, բայց ձեր հարցի էությունը ես հասկացա, կփորձեմ ձեզ պատասխանել։ Ցավոք սրտի այն մեթոդաբանությունը, որով ուրեմն եղտեղի ունեցավ 18 թվականի հեղափոխությունը, նախկիններ, ներկաներ, մեղավորներին պատժելու խոստումներ եւ այլն, որոնք իհարկե հետագայում տեղի չունեցան, պարրակտեց մեր հասարակությունը ամենամանր հատվածների։ Երբեք ես երբեւե իմ կյանքում չեմ հիշում եւ պատմության մեջ էլ դժվար է գտնել այդպիսի հատվածներ, երբ որ հասարակությունը այդքան պարակտված լինի եւ իրար նկատմամբ անվստահությամբ լեցում։ Դուք հիմա խոսում եք հրաժարականի մասին, նոր ղեկավարության մասին, շատ լավ, բայց ձեր հենց նախորդ հեռախոսի զանգողը ասեց, որ ես բավարարված եմ Հայաստանի Հանրապետության եւ ուրեմն մեր ազգի ջանքերով, որպեսի Արցախը ուղի, մնացածը իմ գործը չի, Արցախի գործը, Արցախի գործն է։ Սա նշանակում է, որ ձեր հարցին պատասխան տվեց ձեր նախորդ հեռուստադիտողը, որ այդ դուք եք մտածում, որ պետք է ղերքի ղեկավարին փոխել։ Նա այդպես չի մտածում, եւ ահա ձեր պարակտվածությունը կբերի նրան, որ ոչ մի բան էլ չի փոխվի, որտեղ այդ միասնականությունը պետք է գաղափարների միասնականությամբ լինի, իսկ գաղափարների միասնականություն չկա որևէ, դեպ ամբողջ մի քանի տարի շարունակ ամբողջ ազգը բաժանվում էր մեղավորների եւ անմեղների, սպիտակների եւ
ուրեմն սևերի, ես չգիտեմ, հայաստանցիների եւ արցախցիների, ես չգիտեմ, շուտով կսկսեն լորեցիների եւ ուրեմն ասենք թե արարացիների բաժանելը տան ողջը։ Այսինքն, այո, դուք մատը դրեցիք ճիշտ տեղի վրա, որ այո, մեր պարակտվածությունն է, որ մեզ թույլ չի տալիս հիմա գործել։ Բայց դուք չեք կարծում, որ մեր ջանք գործադրելու ժամանակն է։ Եվ անգամ, երբ որ ձեզ խնդրում են, այնպիսի անմեղ բաներ են ասում, ստորագրահավաք կատարեք։ Դուք չեք գնում այդ ստորագրահավաքին։ Ո՞վ է մեղավոր։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, սիրելի հեռուստադիտողներ, ես սկսել եմ հեռուստազանգեր ընդունել։ Այո, համեցեք։ Այո, օքեյ, հիմա մի րոպե տանի չացեմ տելեֆոնի, որ կարողանամ խոսեմ։ Օքեյ, հիմա իմ հարցումը այսպես է. Եթե ինչ որ հիմա Ադրբեջանը կատարում է մեզ եկել մի 100 հոգեն, 50 հոգեն շրջափակել են, և 200-ից ավելա ոչ աշխարհն ամենում։ Սիրելի հերոստադիտով, ես ընդհատեմ ձեր խոսքը, որովհետև այդ 100 հոգին վաղուց գնացել են։ Հիմա այնտեղ ադրբեջանական զինվորներ են կանգնած, մաքսակետ են դրել և ասել են, մեր ճանապարհն է, մեր երկիրն է, մենք ինքներս մեր սահմանները փակում են։ Դուք ուղղակի չեք հետևել նույնիսկ իրադարձությունների այդ զարգացմանը։ Օքեյ, հիմա ուրեմն, եթե ադրբեջանցիները, մեր հայերը գնային Ադրբեջանում, այդ նույնն անեն, ոնց որ ադրբեջանցիները անեն, առաջին ադրբեջանի ժողովուրդը ոնց կվերաբերվեր, այդ հայերին բոլորին կտորեն, կճարտեն, կծեցեն, ամեն, և ամբողջ աշխարհը բոլորը հայերի վրա կհարձակվեին, կասեն, ես ինչ եք անում, ես որ թիվնա 21-րդ դառնա, այդ մեկ։ Երկրորդ, ինչ վերաբերվում է այդ մեր դոկտորը, որ թուղթեր ուղարկել են, որ Վիլսոնի համար մեր Բայդենին պետք ու բանանենք, օրինակ ես գլենդելից եմ զանգում, մեր միշտ փոսերում ամեն օր այդ պիցա խանութ ունեցողները, պտուղի խանութ ունեցողները հատուկ մարդկանց փող են տալի, իրանք անձնապես պիցա խանութները, մարդը այդ թոշակառուները բաժանում են թղթերը, բերում են դռների դիմացն են։ Հիմա մենք չունենք այդ բարեգործ միլիոնատերներ, որ որոշ փող հատկացնեն, բժիշկին, որ ինքը թղթերը մարդը տան, որ բոլոր բանանեն, մարդիկ բաժանեն, շատերը չեն էլ իմանում ինչ պետք անեն, ինչ պետք ստորագրեն։ Մեր բացակայումը կազմակերպվածությունը, մենք կա ոչ Հայաստանում, ոչ ստեղ, ոչ մի կուսակ, կազմակերպված գործ չի անում, իրոք պարակտված են կուսակցությունները, ղեկավարությունը, իշխանությունը թույլ է, Փաշինյանն ասեմ թույլ է, իր տեսքով, իր խոսակցությամբ, ամենիչով, բայց չի բացատրում, թե ինչն է խաղաղություն, խաղաղություն, բայց 120 000 ժողովուրդը ընդեղ ոչնչանում է, խաղաղությունը ինչ կապ ունի բանի հետ, որ այդ մարդկանց վերանում են մարդիկ, երեխեքը ուռոտ են ծնվում, հիվանդ են ծնվում, կամ սոված մարդը ինչ երեխա պետք ծննդաբերի։ Եվ մի հարց էլ ունեի, որ այո, իշխանությունը լավ չի աշխատում, ես բավարար չեմ կրտնում, ճիշտ այնքան ժամանակ աշխատում, որ մեր ռազմական ուժեղանա, բայց ինչքան ժամանակապետ, չեմ հասկանում, անորոշ վիճակա, որ ժողովուրդն է գոնե մի գաղափար ունենա, ինչի համար ենք այդ խաղաղություն ուզում, շահենք, ժամանակ շահենք, որ ինչ որ կարողանանք հետները ընդդիմադրել պատերազմը, բայց ասում են, որ սենց մի ցանկություն ունեմ, որ Facebook-ում թող իշխանությունը ճանի, ժողովուրդը, Ամերիկայի ժողովուրդը, ամբողջ սուրտայություն աշխարհի տարբեր տեղերից, Facebook-ում գրի, որ Ալիև քրկը գլուխը հավաքի, մենք քո քաղաքները ջրհեղեղի տակ գնդենք, նաստա հորերը քո ամբողջ երկիրը ճրագի տակ կգտնեն, աշխարհի ամենաաղքատ երկիր, պետք է գոնե մեր ժողովուրդը վախացնի Facebook-ով, ինտերնետով, եթե իշխանությունը ոչ մի բան չի, չիմանան, որ մենք թույլ ենք, մենք կարանք կռվենք,
բայց ինչ է համար է իշխանությունը ձեկտկում, գոնե ժորդին մի ձևով գաղտնի կայդի, բայց մի ձևի պետք է հասկացնի ժորդին, պետք է համբերենք, թե չէ։ Եթե պտի գրվենք, ուրեմն պետք է մի ձևի շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր զանգի համար։ Ես առաջարկում եմ, հիմա մենք դուրս կգանք Կարճատև գովազդային դաթարի, որից անմիջապես հետո ես կշարունակեմ ընդունել հեռախոսազանգերը, փորձենք հասկանալ այն ամենայնիվ ժողովրդի կարծիքը, որովհետև այն ինչ որ հիմա է կատարվում, դա մղձավանջի նման բան է, և այդ մղձավանջը ուժեղացնում է միայն այն, որ ոչ ոք չի հասկանում ինչ է կատարվում, և ամեն մեկը անհոգ իր կյանքով են ապրում։ Գովազդ է եթերում։Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, ծամարա պաղպաղակ։ Եթե ջրի խողովակի վթար է տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով ClearsUSA.com կայքեջը, կեղտաջրերը և հեղեղաջրերը հեռացնող նոր սարք, Clears, մաքրման շտապ օգնություն։ Բարև ձեզ, ես Մանվել եմ, Հակոբյան 44 օրյա պատերազմի մասնակից, ես առաջի կարգի հաշմանդամ եմ ու վերջի 6 ամիսներում ես բուժում եմ ստանում Հունաստանում, տարել եմ մի քանի վիրահատություն և վերականգնողական բուժում, դա բոլորը վճարում էր պետությունը, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է շարունակել իմ ֆինանսավորումը, ու ես ունեմ ձեր կարիքը։ Ինձ հետագա 4 ամսով բուժման և մի քանի վիրահատության համար անհրաժեշտ է 51,200 եվրո, խնդրում եմ ուշադիր լինել իմ խնդրին։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր հաղորդումը։ Հաղորդումը նվիրված է Արցախին և Արցախի ժողովրդին։ Հիմա այն, ինչ որ կատարվում է Արցախում, դժվար է որևէ բարկ տնել անվանելու, դա պաշարված ժողովուրդ է, պաշարված մեր հայրենիքի մի հատվածը, որով մենք անպայման պիտի ազատագրենք։ Բայց մենք բոլորովին այն վիճակում չենք, որ ազատագրվենք։ Այդ տեսեք մեր էկրանի անկյունում ամիսների վեր գրված է Սորս Արցախ։ Դա ընդհանրապես արձագանքում է, որ արձանագրում է, որ այնտեղ կատարվում է ողբերգություն, որ մենք հայտարարում ենք, որ այնտեղ օգնության կարիք կա, համախմբվելու կարիք կա։ Բայց անկեղծ ասած, երբևէ որը մեկից չեմ լսել այս ամիսների ընթացքում, թե լավ, ինչու է հեռուստատեսությունը Սոս Արցախ գրել անկյունում և բոլոր հաղորդումների վրա։
մենք ուզում ենք ընդամենը ձեզ զարթնեցնել, բայց այն ինչ որ մենք տեսնում ենք, ցավոք սրտի ավելի շուտ վրահատեցնում է, քան ոգևորում։ Եվ այսօրվա մեր հաղորդման նպատակն այն է, որ մենք հասկանանք իրար հետ, փորձենք հասկանալ, թե այնուամենայնիվ մենք որպես ազգ օգնելու ենք մեր եղբայրներին և քույրերին, օգնելու ենք, որպեսզի մեր երկրներում, որտեղ մենք ապրում ենք, մեր երկրի ղեկավարությունները համապատասխան ուրեմն ձևով մոտենան այս հարցին։ Հիմա ասենք մենք նաև ամերիկյան եթերում ենք, դուք շատերը մեզ տեսնում եք հիմա ABC-ով կամ Ֆրեզնոյում նուրբ հեռուստաընկերությամբ եւ այլն։ Շատ լավ, դուք որպես ամերիկայի քաղաքացիներ փորձում եք ձեր ամերիկայի ղեկավարությանը ասել, որ դուք համաձայն չեք, որ ամերիկայի դեսպանը կամ որևէ մեկը խոսի նրա մասին, որ Արցախը դա Ադրբեջան է, որ այնտեղ պիտի ապրեն, պիտի փորձեն ապրել Ադրբեջանի մեջ, կամ Եվրոմիության նախագահի հայտարարությունները։ Բոլորը կարծես թե մոռացել են, որ շուրջ 30 տարի բանակցում էին Կարքավի, Արցախի կարգավիճակի վերաբերյալ, համարում էին, որ այդտեղ ռազմական լուծում չի կարող լինել, համարում էին, որ չի կարելի ուժ կիրառել, որ չի կարելի ուժի սպառնալիք ունենալ։ Եվ բոլորից հետո, երբ որ Թշնամի երկիր Ալիևը փաստորեն թքելով բոլորի վրա ուժով փորձեց հարցը լուծել, հիմա բոլորի համար կարծես թե այդպես պիտի լիներ, ուժով հարցը լուծել է և որևէ պատիժ չի ստանում դրա համար։ Մինսկի խմբի երկրներ, համանախագահներ, Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, դուք պատասխանատու եք նրա համար, որ մենք ուժով չենք լուծել ես հարցի 94 թվականին, դուք կանգնեցրել եք, ասել եք տվեք մեզ լիազորություն, մենք բանակցելով ես հարցը խաղաղ դուրս կբերենք։ Մենք այն ժամանակ կարող էինք հաղթել Թշնամուն, բայց մենք կանգնեցինք, որովհետև մեզ ավելի բան պետք չէր, քան Արցախի ազատությունը, և տվեցինք ձեզ, որպեսզի մենք կարողանանք դուք ձեր միջնորդությամբ այս խնդիրը լուծել, ու դուք առաջինն եք, ինքներդ եք գրել, որ չի կարելի ուժի ուշքիրառել կամ ուժի սպառնալիք ունենալ։ Հիմա ես չեմ տեսնում ձեր սանկցիաները Ադրբեջանի նկատմամբ, չեմ տեսնում ձեր խոսույթը, որ Ադրբեջանը իրավունք չուներ այդ ձևով հարցը լուծել, հակառակը դուք սկսել եք խոսել նրա մասին, որ գիտեք ինչ, դե հիմա Արցախցին պիտի Ադրբեջանում ապրի, կամ Ադրբեջանն է ուրեմն այդ տարածքի տերը։ Ինչ կատարվեց, ինչ փոխվեց, ես հասկանում եմ ինչ փոխվեց, և Ռուսաստանի արտգործ նախարարությունը էսպեսի տարօրինակ մի հատ հայտարարություն թողեց, որ եթե Երևանը ինքը հետ է կանգնել Արցախից, մենք ինչու պիտի դառնանք կոնֆլիկտի կողմ։ Եվ մենք ես բոլորս, մեր ազգը, ես ամբողջը հանդուրժում է, ես խնդրում եմ մի հատ մտածեք սրա մասին։ Ես շարունակում եմ ընդունել հեռախոսազանգեր, սիրելի բարեկամներ, հիշեք, որ եթե զանգահարել եք, անպայման ձեր ականջին պահեք ձեր հեռախոսը, որովհետև հաղորդումը, որ դուք տեսնում եք, մի փոքր ավելի ուշ է գալիս ձեզ հասնում, քան ռեալ ժամանակն է, և այդտեղ մենք կորուստ ենք ունենում ժամանակի։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սեր երկու հարցումներուն պատասխանը,
ոչ եւ ոչ Հայաստանը պամը չեն էր, որ նեգոշիեյշն պամը հրաց չունի, իսկ վերջին քանի վարգյաններուն ասիք, որ Ամերիկայի մեջ մենք պամը չեն գներ, որ հոս հայտադը գաշխադի մանավանդ մովերը սնդրություններ գան նորեն, սո պոլոր ամերիկյան պոլիչիշները հայերուն ծայն արնելու համար հայերուն խոսկը մդիկ կնեն իպրտե, մենք վերջին 3-4 տարիները ծեր հայդակիրը գտինենք գրեթե ամենօր, շատ հրաշալի հյուրեր գբերեք, բոլորն էլ շատ լավ խոսողներ են, բայց կորը նոր չի գա, միշտ ամեն գիշեր ուրախանանք, որ աս ինչ լավ բաներ գսեն, առաջարկներ գնեն, ասոր մարդնեն, անոր մարդնեն, ասպուսակցությունեն, մյուս բաններ, ինչ լավ բաներ գխոսին, բայց հետևանք չի գա, միայն խոսք է, հայերը լավ խոսող են, բայց արդյունք բերող չեն գերեվի, գներեք, որ ասի գա ասի, բայց ձեր հարցումին բանասկանը երկուքնալ նո և նո, որովհետև Հայաստանը պամը չներ, որ Արցախին համար, քիշեր պարի, բայց. Շնորհակալություն զանգի համար, շնորհակալություն ձեր պատասխանի համար, այո, դուք ճիշտ եք ասում, մենք խոսող ենք, բայց հեռուստատեսությունը հենց խոսելու համար է, որպիսի փորձի իր գաղափարներով, իր հյուրերով, մարդկանցով, ոգևորի, համախմբի և փորձի մղել ինչ-որ գործողությունների։ Մենք անում ենք մեր հնարավորին չափը և ցավոք սրտի այսքան ենք կարողանում անել, որ ասենք կարողանում ենք ամեն երեկո, ձեր երեկո մեր առավոտյան ձեզ հասցնել մեր հայտագիրը, ներկայացնել նոր հյուրերի, ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, որոնք որ կարող են հասկանալ քաղաքականություն, կարող են մտքեր ունենալ, կարող են գաղափարներ ունենալ, կարող են ղեկավարել երկիր, որ այնպես չէ, որ մենք այս 4 տաղկին ղեկավարների և ներկա ղեկավարների մեջ ստիպված ենք ընտրել, և այս իրավիճակի մեջ, այո, մեր գործը սա է, և հիմա որպես մեր գործի մասնիկ ես ձեզ եմ ներկայացրել այս հաղորդումը, և փորձում եմ լսել ձեր կարծիքը, բացատրելով, որ այսպես չի կարելի, որ մենք պիտի գործենք, որ մենք պիտի միավորվենք, որ մենք ինքներս պիտի փնտրենք այն մարդկանց, ովքեր պատրաստ են գործանելու, և մղենք նրանց գործի, մեր փոքրիկ օգնությունը տանք իրեն, որ անի, ես չեմ խոսում դրամական օգնության մասին, չնայած դրամական օգնությունն էլ իր տեղ ունի, ասենք, որ մենք սատար ենք կանգնում իրենց գաղափարներին, մենք իրենց հետ ենք, փորձեմ հաջորդ հեռախոսազանգը ընդունել, բարև ձեզ, դուք եթերում եք, բարև ձեզ, թե քաղաքավարությունից, թե ժողովրդից, իսկ որն է մեր փրկությունը, 3 կետ ունենք, Ա, ծնվեն մժդեններ, անդրանիքներ, դրոներ, բռնեն մեր մետաղուզների վզերից, և ասեն բերեք այսքան գումար դրեք կացայի մեջ, մեր առաջի փրկությունը սա է, դա արդեն մեր զենքը գիտենք գումարը ինչ կանենք, դա մեզ պարզ է, կամ ամբողջ ազգով դուրս են գալու փողոց, համաշխարհային ցույց են կազմակերպում, աշխարհին ցույց տալու մեր դարդը, ցավը, և երրորդ, եկել մնում է մեր խեղճ ժողովուրդը, հույսներս դնենք մեր ժողովրդի վրա, և դրա համար կազմակերպելով փրկենք մեր ազգը, մեր հայրենիքը, շնորհակալություն. Շնորհակալություն ձեր զանգի համար, կարող եմ համաձայնվել ձեր կետերի հետ, բայց ծնվեն նժդեհները, եթե դուք բառացի նկատի ունեք, որ ծնվեն, մենք այդքան ժամանակ չունենք, որ նրանք ծնվեն, հետո մեծանան, հետո նոր հասկանան, ես կարծում եմ մեջ այդ նժդեհները կան, մենք ինքներս պետք է այդ նժդեհներին գտնենք, իրենց սատարենք, իրենց ոգևորենք, իրենց ցույց տանք, որ մենք իրենց հետ ենք, և ուրեմն իրենց հրամանատարությամբ, իրենց ղեկավարությամբ փորձենք լուծել այս ձգձգվող խնդիրը, որ այսքան տարի փաստորեն
մեր կյանքում որպես այսպես պերմանենտ խնդիր մնաց մեր իշխանությունների ապիկարության պատճառով դիվանագիտությունը մսխեց պաստորեն այն հաղթանակը, որը որ տարել էին մեր զինվորները։ Դիվանագիտությունը մսխեց անգամ 44 օրվա պատերազմը, որ մարդիկ այդքան զոհվեցին եւ կարող էին նաեւ հաղթել, եթե պատերազմը չկանգնեցվեր։ Սիրելի բարեկամներ, ես շարունակում եմ ընդունել իմ հարցերը, խնդրում եմ ձեր վերաբերմունքը հստակ, ինչպես նախորդ հեռուստադիտողները նշեցին, պատասխանել եւ փորձենք ուրեմն ժամանակ չկորցնել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Ես իմ հեռուստա իմ ձայնն եմ լսում ձեր հեռուստացույցով։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, պարոն ջան, ներողություն խնդրեմ, կարծես ընդդատվել ցայդս չլսեցիք դուք, ես չեմ պաշտպանում կարևորության գործերին եւ Խնդրում եմ իջեցրեք հեռուստացույցի ձայնը, ես լսում եմ ձեզ եւ ամբողջ հանրությունն է ձեզ լսում, ով որ դիտում է մեր հեռուստացույցը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Ահա, ալո։ Լսում ենք ձեզ, այո, բարև ձեզ։ Հա, բայց հիմա ուրիշ լսում եք։ Իջեցրեք ձեր հեռուստացույցի ձայնը, այո։ Եղավ։ Լսում ենք ձեզ։ Լսում ա։ Այո։ Հա, լսում եմ, ես շատ հուսահատված եմ իհարկե, առաջին այդ բոլորը գալիս ա Ռուսաստանից, երկրորդն էլ ինչ է խոսում։ Լսում եք դուք ինձ։ Այո, բոլորն են ձեզ լսում։ Հա, դե հիմա ինչն ա հարցը։ Իրանք արցախցիները շատ վատ իրանց պահեցին այդ պատերազմում, այնքան զոհեր գնացին, ռոբը նստած իր օֆիսում Սևանակերտում, հիմա ծեր տալիս այդ Բաբասանյանի միջոցով։ Ա, ներողություն, դուք մասնակցել եք, դուք Արցախից եք զանգարում։ Այո։ Արցախից եք զանգարում։ Որ հալաբացին ասել ա ուրես։ Այ ցարոք սրտի սա էլ մեր բանն է, ես չեմ ուզում բանանել, համարից տեսնում եմ, որ Ամերիկայի միացյալ նահանգներից են զանգարում, բայց այնպիսի ճշգրտությամբ է պատմում, ուրեմն Արցախում պատերազմի ժամանակ տեղի ունեցած իրադարձությունները, որոնք որ կարծես թե ներկա է եղել եւ լսել է եւ գիտի։ Տոկոսային հարաբերությամբ բնականաբար արցախցիները շատ ավելի շատ զոհվեցին այս պատերազմում, քան Հայաստանի այլ շրջանների բնակիչները, որովհետև նրանք իրենց տունն էին պաշտպանում։ Եվ ադրբեջանական ռոպագանդայի այդ հայտարարությունները, որ արցախցիները փախել են, դասալքել են եւ այլն, որոնք կրկնում են նաեւ մեր իշխանությունները, խնդրում եմ այստեղ մեր հաղորդման մեջ մի բերեք, դա բացարձակ սուտ է, մեծ սուտ։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր դրա մասին խոսում են, իրենք ինչ որ մեկի անձնայարությունն են կատարում։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիգրան Տերետ եմ խոսում։ Այո, լսում եմ ձեզ։ Եվ բոլորս ենք լսում։ Դուք եթերում եք։ Տիգրան, դուք այդ ինչ հարգանքով խոսացիք Լավրովի մասին, դուք լրագրող, դուք գրագետ, Լավրովի 2-ամսվա պլանները ես չէիք լսում, որ արցախցիներին ուր էր տանում ինտեգրում Ադրբեջանին։ Դուք եւ դաշնակցությունը մի խեղաթյուրեք, Լավրովներն են մեր երկիրը քանդը, ճիշտ հասկացեք։ Ես ձեզ հետ բացարձակ համաձայն եմ, եւ Լավրովը չէ, Պուտինը իր մոտեցմամբ։ Եվ ընդհանրապես ես չգիտեմ դուք ինչից այդպիսի եզրակացություն արեցիք, բայց խնդիրը հետեւյալն է։ Ես ձեզ հարցին միանգամից պատասխանեմ, որ երբ որ մենք խոսում ենք, մենք հասկացանք պատերազմի ժամանակ, որ
Ռուսաստանը մեզ թշնամություն է անում, փոխանակ մեր դաշտակիցներին։ Բայց հիմա էլ է թշնամի։ Եվ հիմա էլ է թշնամի։ Եվ մենք կարծում ենք, թե մեզ բարեկամ է, ասենք, Արևմուտքը եւ Եվրոպան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Վերջին հայտարարությունով մենք տեսնում ենք, որ նրանք նույնպես թշնամի են։ Սա է խնդիրը, եւ մենք պիտի ոտի կանգնենք, մեր ուսերի վրա վերցնենք այդ բեռը եւ տանենք։ Ես սա եմ ձեզ բացատրում։ Սա եմ փորձում հասկացնել, որ մենք ինքներս պիտի կարողանանք մեր խնդիրը լուծել։ Եթե մենք իրատես չենք, եթե աշխարհը չի ուզում, ինչ որ իրանք 93-4 թվականից ասել են, որ ինչ պիտի լինի, մենք ձևեր չթափենք, որ զինվորին տանենք, սպանենք, որ մենք պետք է մենք հաղթենք, մենք հաղթենք այսօր, ասած 10 տարի հետո հաղթենք, 20 տարի, մենք այսօր չենք մեր զինվորին տանում, մի հատ իշխանություն ենք բերում մցնում մեջը, որ տեսեք իշխանությունը չանում։ Իշխանություններին սա աշխարհը խեղտում է, որ պետք է իրանք կարգով լինի։ Շատ լավ, ես ձեր կարծիքը հարգում եմ, համաձայն չեմ ձեր կարծիքին, ես կարծում եմ, որ դուք պարզապես չեք տիրապետում իրավիճակին, եթե կցանկանաք առանձին կխոսենք մենք եւ ես կփորձեմ ձեզ բացատրել, պարզապես խնդիրը հետեւյալն է, մենք պետք է հասկանանք, որ մեզնից է կախված, ոչ թե այդպես պրիմիտիվ, ինչպես մեր զինվորին ինչու տանենք, սպանենք, եթե ամբողջ աշխարհը չի ուզում։ Մենք պիտի ցանկանանք, որ աշխարհը ուզի։ Երբ մենք ցանկանում էինք, աշխարհը բանակցում էր, ասում են՝ ուժ չի կարելի կիրառել, եկեք բանակցենք, Արցախի կարգավիճակը որոշենք։ Երբ մենք ասում ենք, Արցախը Ադրբեջան է, մյուսները ինչու պիտի այլ բան ասեն, ես սրա մասին եմ խոսում։ Ինչի Ամերիկայի Միացյալ Նահանգները իր գործերը թողած կամ Եվրոպան իր գործերը թողած, պիտի գա մեր փոխարեն, ասի, որ չէ, գիտեք, Արցախը Հայաստան է։ Իրանք ուրախանում են, ասում են, հա, մի կոնֆլիկտ էլ էսա լուծվեց, գնաց։ Սրա մասին է խոսքը։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանին, Ռուսաստանի ախորժակները էլ ավելի մեծ են։ Եթե դուք չգիտեք, ես փորձեմ ձեզ ներկայացնել։ Ռուսաստանը ուզում է վերականգնել խորհրդային միության տարածքները, համարում են, որ մեծ սխալ են գործել, որ ուրեմն քանդել են սովետական միությունը եւ թույլ են տվել, որ առանձին հանրապետությունները անկախանան։ Հիմա պետք է բոլոր հնարավորություններով նրանց հետ բերել եւ մցնել Ռուսաստանի կազմ։ Եվ այս ամբողջի ամբողջ իմաստը այս պատերազմի, այս ամբողջ այս գործողությունների դա է։ 120,000 հոգին բլոկադված եւ ռուսական խաղապահ կոչված զորքերը այնտեղ կանգնած, մատը մատին չէ խփում, ընդհակառակ ադրբեջանցին օգնում են, որպեսզի անցակետ դնի Հայաստանի սահմանի վրա։ Ահա իրավիճակը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Մի նկատառում ասեմ, կապված, որ Արևմուտքը մեզ չի ուզում, Ռուսաստանը չի ուզում, մյուսները եւ այլն։ Տեսեք, աշխարհում ամեն բան իր գինը ունի։ Բոլոր երկրները մտածում են այսպես, որն է ավելի իրանց համար էժան նստում, օգնել Ադրբեջանին, թե օգնել Հայաստանին։ Քանի դեռ Հայաստանը ձերքը չի խփել սեղանին ու ասել, որ չէ, այսպես պիտի լինի, իսկ Նիկոլը ընդամենը խամաճիկ է, նրանք բոլորը պիտի օգնեն Ադրբեջանին, որտեղ Հայաստանին օգնելը շատ ավելի թանկ է նստելու իր վրա։ Սա հասարակ մի հատ բան է, որ այդ մեր ժողովուրդը չի հասկան։ Մեր ժողովուրդը եթե հայտարարի, Փաշինյանը եթե հայտարարի, որ հայ ժողովուրդը միլիոներով զենք հավերժնելու, պայքարելու է, տեսեք ոնց են հաջորդ օրը մեզ օգնելու։ Իսկ քանի որ Նիկոլ Դավաճյանը, իսկ ես դրա մասին ասել եմ ծայից 4-5 տարի առաջ երևի, պարոն Հարությունյանը լավ կարող է հիշի, եւ որ Նիկոլը ընտրվում է, ես ասել եմ, որ նա Դավաճյանը եւ չի կարելի նման մարդու թողնել այդքան մեծ իշխանության, դուք երևի հիշում եք, պարոն Հարությունյան։ Բայց այսօր մենք ամեն անգամ հետևից ենք գնում իրադարձությունների։ Հասարակ բան ասեմ, մի քանի ամիս առաջ ես հայտարարեցի, որ Փաշինյանը Ղարաբաղը տվել է Ադրբեջանին,
Դուք ասացիք, որ ոչ ոք չի կարող տալ։ Անցել է արդեն մի քանի ամիս, եւ հիմա դուք եք նույն հայտարարությունը։ Նույնիսկ նույն հարցն է գալիս, եթե մեր ժողովուրդը չի հայտարարում, որ ինքը զենքը ձեռքով ձեռքին պիտի պայքարի, այլ Նիկոլի Բերանով ասելու են, որ մենք խաղաղություն ենք ուզում, ոչ մեկ մեզ չի պաշտպանելու։ Շնորհակալություն զանգի համար, եւ մեր ժամանակը սպառվում է, մենք եւս մեկ հեռախոսազանգ կընդունենք եւ սրանով կավարտենք այսօր հաղորդումը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն հետեւյալը ես կուզեմ ցարգիս հայտնել, ինչ որ ասեք շատ ճիշտ է, մենսկի խումբը որ գսեր, բայց ուշ կորզածի մեծ խաղաղ խնդը ցեվոլուզի Ղարաբաղի հարցը եւ չկատարվեցավ եւ Ադրբեջան արտագեցավ ժողովրական ցեվով եւ քրավեց ինչ որ ուզեց։ Հիմա եկան կա սպրկի մասին մանավանդ Ամերիկայի մեջ, որ ես ոս գտնագիմ եւ հայտարի անդամ, հայտարի իրեն կորզը գտեսնե, բայց գիտեք Ամերիկան ժողովրդավարական երկիր է, որեն համար կոնգրեսը 435 անդամ ունի, սենատը ունի 100 անդամ, եթե մեր ժամասնությունը չեգրորդի մեր ուսածը, մենք չեն կարող դե խասնել։ Օրիգինալի համար որոշումներ կա, սենատի մեջ 35% միայն կանցնի, որը ուրեմն ցանրում է ժամասնությունը, չէ, կոնգրեսի մեջ 35% միայն գերորդի մեջ նորեն մեր ժամասնություն չէ, ուրեմն նորեն որոշումները չանցնել մեր օկտին։ Հիմա մյուս 39 մեծ ուժերը, բոլորս գիտենք շատ լավ, իմը սատիս մեծ իմաստություն չի, բոլորս գիտենք մեծ ուժերի են շահերով շարժին։ Հիմա մենք Ամերկան դիդի լքե Թուրքիան եկիկա Հայաստանի գողքին գերա, ոչ, հիմա Ռուսիան իրեն շահ Ադրբեջանի հետ, Ադրբեջանի գողքինը, Անգլիային օր մցան լսեցի այս վերջի դարիներում պատերազմի ընթացքին, ոչ, Անգլիան 450 պետրոլիումի ընկերություններուն Ադրբեջանեն ըստ աշխատի, մեծ ուժերը շահերով աշխատի երկիրներու հետ, հիմա ինչ է իրեն շահերը Հայաստանի, ուրեմն մենք պետք է ընդունենք, որ մեծ ուժի որն է, այն է կամ բին է կամ սին է, Ամերիկան կամ Ռուսիան, իրեն շահը եթե Հայաստանի մեջ շահ ունի և իրեն պերենք Հայաստան, իհարկե մեր փրկության համար, ես չեմ դա գարձել ադոր մեջ սխալություն գա, որով հետև մեր փրկություն ադոր մեջ է, որով հետև բիտը պնդրենք այն մեզ ուժը, որ ինքը մենք իրեն գրնանք օգուտ դառնալ իրեն շահերուն, և նույն ադեն մենք պիտի շահինք համակորզակցութենեն, մենք այդի որ պետք է պնդրենք, թող չսեն ու ազատ անգախ 100% անգախություն չկա աշխարհի երեսը։ Շնորհակալություն։ Երկրակունդ անգախ չէ, արևեն գախյալ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կներեք մեզ, հաղորդումը պարզապես ավարտվեց, ես 100% համաձայն եմ ձեր ասացի հետ, բայց դա չի նշանակում, որ մենք իմանալով, որ բոլոր այդ մեխանիզմները, որոնք դուք նշեցինք, ճիշտ են, չպիտի արտահայտենք մեր միասնական կամքը։ Եվ այդ միասնական կամքի արտահայտությունն է, որ շահեր կստեղծի։ Եթե մենք, մեր ղեկավարը, մեր կողմից ընտրած ղեկավարը հայտարարում է, որ Արցախը Ադրբեջան է, և նույնիսկ իր վրա չի վերցնում դա ասել, ասում է, գիտեք, ձեր նախկիններն են համարել, որ Ադրբեջան է, այդ նշանակում է, որ մենք չունենք ազգային միասնական կամք այս հարցը այսպես կամ այնպես լուծելու։ Ձեր ասածը դա երկրորդ էտապն է, երբ որ արդեն մտածում ես, թե աշխարհի հզոր երկրների հետ ինչպես պիտի համադրես շահերը, որպեսզի հաջողես։ Բայց ես դեռ առաջի էտապի մասին եմ խոսում, առաջին մասի, մեր ներքին միասնականության մասին եմ խոսում, որ մենք կորցրել ենք, և դա կարող է կորցարար լինել մեր ազգային, ազգի և պետության համար։ Այս սա է դժբախտությունը, սիրելի բարեկամներ։ Այսօր ծանր եթեր ստացվեց մեզ մոտ,
հուսամներող կլնեք, չափից դուրս, այդպես էմոցիոնալության համար։ Արցախում իրոք վիճակով ատ է, և ցավոք սրտի չի երևում այն ուղին, թե ինչպես մենք պիտի օգտակար լինենք մեր մայրերին ու քույրերին, եղբայրներին և հայրերին։ Ուստի ես կոչ եմ անում ևս մեկ անգամ միասնական եղեք ազգային խնդիրների մեջ, ինքներդ ավելի պրպտող եղեք, փնտրեք, թե ինչպես կարող եք օգտակար լինել։ Միայն ներքևից եկող այս միասնությունը կարող է այս իրավիճակը շտկել, և որպես մենք մի ազգ և մի պետություն, մի բռունցք կարողանանք մեր կամքը ասել, երբ որ մենք կարողացանք մեր կամքը ասել, խփել սեղանին և ասել, ոչ, այսպես է լինելու, մենք այսպես ենք ուզում, այդ ժամանակ նոր կաշխատի ձեր ասած շահերի համադրելու քաղաքականությունը և կտեսնենք։ Իսկ հիմա մեր դեմ են ոչ թե այն պատճառով, որ շահերը մեր դեմ են, այլ այն պատճառով, որ մենք ինքներս չենք կարողանում ձևակերպել մեր ազգային և պետական շահը։ Այսքանը երևի այսօր, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր մասնակցեցին մեր հաղորդմանը, զանգեցին, ովքեր նայում են մեր հաղորդմանը, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, հիշեցնում եմ, որ դուք մեզ կարող եք օգտակար լինել ձեր փոքրիկ նվայատվություններով Patreon-ում կամ YouTube-ում, ձեր նվիատվությունները մեզ շատ օգտակար կլնեն մեր հետագա հաղորդումների կազմակերպման մեջ։ Եվ միջև նոր հանդիպում։